Հայաստանի հանրապետության քննչական կոմիտեն հաստատում է ադրբեջանական կողմից վերահսկող տարածքից կրակոցներ են արձակվել Կապանի ինքնավարկայանի ուղությամբ։ Քննչական կոմիտեն հաղորդում է ստացել, որ օգոստոսի 31-ի լույս սեպտեմբերի 1-ի գիշերը ժամը 03:00-ի սահմաններում Սյունի ինքնավարկայանի ուղությամբ ադրբեջանի զինված ուժերի կողմից վերահսկող տարածքից կրակոցներ արձակվելու վերաբերյալ։ Այս մասին փաստինֆոյի հետ զրույցում հայտնել է քննչական կոմիտեի նախագահի մամուլի քարտ armիները այդ մասին ավելի վաղ տեղեկություն չէին հայտնել ռազմական նշանակություն ունեցող օբյեկտի օտանավակայանի ուղությամբ աշակած գրակոչների մասին հարության լայն շրջանակները նախիմացել են մամուլից ու մի այն դրանից հետո եղավ նաև պաշտոնական հաստատումը Գոր Абраմյանի փոխանցմամբ դեպքի արդի դախաձեռնվել է քրեական վարույթ քրեական օրենսգրքի 2 հոդվածով պահանջատորսը որն իրականացվել է այլ անձանց կями արվատանգավոր եղանակով ռասայական ազգային էթնիկ կամ սոցիալական ցակումով կրոնով քաղաքական կամ հացկներով կամ անձնական կամ սոցիալական բնույթի այլ հանգամակներով պայմանավորված ապելություն, անհանդուրժողականության կամ ծննամանքի շարժարգնիկներով եւ նույն շարժարհիով գույքի դիտavorial վնասման համար։ Կատարվել է դեպքի վայրի զննություն, նշանակվել են փորձաքնություներ, նախաքննությունը շարունակվում է։ Նշենք, որ սա առաջին դեպքը չէ, երբ ադրբեջանցիները գրակում են Կապանի ինքնավարկայանի ուղությամբ, Գորաբրամյանի փողածմապ ևս մեկ քրեական վարույթ նախաձեռվել է օգոստոսի 18-ին տեղ ունեցած նմանատիպ դեպքի առըն կրկին նույն հոտվածներով։ Իժացնենք 8 օգոստոսի 17-ին Վարչապետ Նիկոլ Փաշնյանի կապան Թրիճկից Օթանավակայինում շրջայցից ու կառնա որ Թրիճկներ սկսելու հայտարարությունից ընդհանեն ժամեր անձ ադրբեջանական կողմը կրակեց շահագործման պատրաստ Օթանավակայինի ուղությամբ։